Համացանցում վերջերս տարածված սառը զինվորի լուսանկարն իսկական իրարանցում առաջացրեց։ Անհայտ օկտատերը տարածել էր նկարը իբրև հայ զինվորի լուսանկար հուզիչ գրառմամբ։ Ընդամենը մի քանի ժամում այն հավաքեց 1600 հավանում, 500 մարդ կիսվեց լուսանկարով, հուզիչ ու պաթետիկ գրառումներով ու մեկնաբանություններով։ Կրքերն այնքան բորբոքվեցին, որ օկտատերից մեկը առաջարկեց դատել այդ զինվորի ջոկի հրամանատարին, բայց ոչ ոք չփորձեց փնտրել այդ նկարը համացանցում և պարզել դրա ծագումը։ Էմոցիոնալ ալիքի վրա այդ նկարը տարածվեց, բայց հետաքրքիրը այն է, որ այդ նկարը անընդհատ ինչ որ տարբեր կոնֆլիկտների եւ այլնի հետ կապված տարածվում է։ Ազդացիկ լուսանկարն արդեն օգտագործել են քրդական, սիրիական եւ ուկրաինական քարոշճամեքենաները։ Քրդերն այն ներկայացնում են որպես Սիրիայի հյուսիսում կռվող քուրդ զինվորի լուսանկար, արաբական կայքերը որպես սիրացի զինվորի լուսանկար։ Լուսանկարը հայտնի է նաեւ Ուկրաինայում որպես Յանուկովիչի ռեժիմի դեմ պայքարող զինվորի հավաքական կերպար։ Լուսանկարը ընդհանրապես շատ դժվար է հասկանալ, համազգեստը չի երևում, ամբողջությամբ ծնածածկ է, միայն ավտոմատն է երևում, որ կալաշնիկովը մոտավորապես կարելի է պատկերացնել են մի 70 երկիր, որտեղից դա կարող էր լինել։ Լուսանկարը սոցկայքերում շրջանառում է արդեն մոտ 2 տարի։ Առաջին անգամ դրա վերաբերյալ կասկած հայտնեց ուկրաինական մամուլ կայքը 2014 թվականին։ Ալյոնա Յարմոլյուկն իր հոդվածում նշեց, որ չնայած ուկրաինական բանակն ունի թերություններ, բայց դա ուկրաինացի զինվորի լուսանկար չէ, այլ ռուս հետախույզի նկար, որն առաջին անգամ հրապարակվել է ռուսական մի ֆորումում հետախուզական զորքերի 60-ամյակի առիթով։ Նույն նկարի շուրջ 2 տարի անց հայկական սոցցանցերում բարձրացած աղմուկին անդրադարձավ Արցախի հերոս գեներալ-մայոր Արկադի Տերտադովոսյանը։ Այս նկարը հայ զինվորի նկար չէ, խնդրում ենք բացել տեքստում նշված հղումը և համոզվել դրանում։ Լուսանկարի մասին ամբողջ իրականությունը պարզվելուց հետո այն տարածած օգտատերն անմիջապես հեռացրեց իր ջից նկարն ու գրառումը, սակայն աղմուկը դեռ շարունակվում է։ Խնդիրը նրանում չի, թե ինչու էր այդ մարդը ուզում դա տարածեր։ Ինքը հետաքրքիրը նրանում, որ ընդհանրապես մարդկանց այսպես հուզական թեմաների շուրջ կարելի է ինչ-որ բան պարտադրել ինչ-որ առումով, հա, որ մարդիկ տարածեն առանձնապես ուշադիր չլինելով, թե ինչ են տարածելու։ Տեղեկատվական անվտանգության փորձագետը խորհուրդ է տալիս կասկածանքով վերաբերել անծանոթ օգտատերի տարածած տեղեկատվությանը, իսկ եթե նույնիսկ տարածողը ծանոթ է, ապա ևս մեկ անգամ ստուգել աղբյուրը և ուշադրություն դարձնել դետալներին։ Աղվան Ասոյան, Ավետ Տավյան, ժամ լրատվական։